Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Ակսանա Շարոյանը։ Եվրախորհրդարանականները նախատեսում են բարձրացնել Վրաստանի ֆինանսական օգնության կասեցման հարցը։ Գրել են, որ Վրաստանի ղեկավարները փոխզիջումներից հրաժարվելուց հետո չպետք է ակնկալեն, որ Եվրամիությունը կշարունակի իր բնականոն աշխատանքը Վրաստանի հետ։ Եվրոպացի պատգամավորները լուրջ են տրամադրված մեղավորը, ինչպես իշխող, այնպես էլ բանակցությունների մասնակցություն ունեցած ընդդիմադիր կուսակցությունը։ Ասված է հայտարարության մեջ։ Տեքստի հեղինակները կենտրոնացած են դատական և ընտրական բարեփոխումների ընդունման վրա և շեշտում են, որ այս գործընթացին անհրաժեշտ է լայն քաղաքական աջակցություն։ Եվրամիություն-Վրաստան հարաբերությունները վտանգված են, ասված է հայտարարության մեջ։ Այս տեքստը վավերացնողներից մեկը Վիոլա ֆոն Կրամոն է, Թվիտերում արձագանքել է ընթացող գործընթացներին։ Եվրախորհրդարանում Վրաստանի բոլոր ընկերների համար մեծ հիասթափություն է տեսնել, որ քաղաքական վերնախավը չի ցանկանում գտնել փոխզիջում այս տագնապը հաղթահարելու համար։ Կարդում ենք նրա գրառման մեջ. Եվրամիության անհաջող միջնորդությունից հետո Եվրախորհրդարանի պատգամավորը ոչ պաշտոնական այցով գտնվում է Վրաստանում։ Վիոլա ֆոն Կրամոնը հանդիպել է իշխող և ընդդիմադիր կուսակցությունների ներկայացիչների հետ։ Ընդդիմությունը բանակցությունների շարունակությունը համարում է ճգնաժամը հաղթահարելու միակ միջոցը։ Վերջիններս հույս ունեմ, որ ամերիկացի գործընկերները կներգրավեն ղերխոսության մեջ։ Այնուամենայնիվ միջ գործընթացի վերսկսումը որոշ ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչներ նախատեսում են հանրահավաքներ անցկացնել, ուժեղացնել կապը օտարերկրագործընկերների հետ և հանդիպել բնակչությանը։ Նրանք պատրաստ են հաջորդ փուլին քաղաքական մրցակիցների հետ նույնիսկ իշխող թիմում։ Մեծամասնություն ասում է, որ եթե ընդդիմությունը պայմանավորվի կառուցողական առաջարկների շուրջ, նրանք կրկին նստելու են երկխոսության կլոր սեղանի շուրջ։ Միևնույն ժամանակ չի բացառվում բանակցությունների վերսկսումը վրացական երազանքում Եվրամիության ներգրավմամբ։ Մաքուն Վրաստանի մշտական ներկայացությունը Վրաստանի անկախության հռչակման 30-ամյակի կապակցությամբ առցանց միջոցառում անցկացրեց։ Հանդիպմանը մասնակցում էին փոխարտգործնախարարներ, ՄԱԿ-ի կողմից հավատարմագրված դեսպաններ, քաղաքական և անվտանգության միջազգային հարաբերությունների գիտնականներ ու փորձագետներ։ Զրույցի հիմնական թեման Վրաստանի եվրոինտեգրումն էր և Ռուսաստանից եկող սպառնալիքները։ Արավության կառավարության վարչակազմում Վրաստանում Եվրամիության դեսպան Կարլ Հարցելը հանդիպել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Ըստ Վրաստանի կառավարության աշխատակազմի մամլոցարայության հանդիպումը աշխատանքային բնույթ ուներ։ Վրաստանում վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսից մահացել է 13 պացիենտ։ Այս մասին տեղեկությունը հրապարակվել է Stop COVID-ի կայքում։ Վրաստանում կորոնավիրուսից մահացությունների ընդհանուր թիվը արդեն դարձել է 3798։ Վրաստանում այսօր արձանագրվել է 529 նոր դեպք, կապակինվել 326։ Մասնագետները խոսում են համաճարակայիրավիճակի բարդացման մասին, վարակի դեպքերը օրեցօր աճում են, արդեն գրանցվել է տեղական էպիկենտրոններ և կլաստերներ, որոնք սպառնում են երրորդ ալիքը և սամանապակումներով պայմանավորված վտանգին։ Բուժոլորտը բնակչությանը հորդորում է հետևել ցուցումներին, կրել շնչադիմակ և պահպանել սոցհեռավորությունը։ Ըստ հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի նախնական տեղեկությունների համաձայն Վրաստանը մինչև շաբաթվա վերջ կստանա չինական պատվաստանյութ։ Խոսքը Սինոֆարմ և Սինովակ պատվաստանյութերի մասին է։ Ամերիկացիների խոսքով այդ պատվաստանյութերը ճանաչվել են մի քանի երկրների կարգավորող մարմինների կողմից։ Այժմ առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից քննարկվում է թույլտվության հարցը։ Միևնույն ժամանակ Ամերիկացիներն պարզաբանում է, որ Pfizer-ի լրացուցիչ դոզաների վերաբերյալ բանակցությունները շարունակվում են։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք։Վրաստանի առաջին ալիքը և Նովա Production-ը ներկայացնում է Voice 24 լավագույնները շարունակում են պայքարը շաբաթ օրը ժամը 22-ին
Voice-ը Վրաստանի առաջին ալիքով։